Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Վերջին օրերին քաղաքացիներ են ձերբակալվում, որոնք հիմնականում սրբազան պայքարի աջակիցներ են։ Ինչու՞ն է խնդիրը, դուք կայցելել եք նրանց եւ արդյոք իրավապահների առաջադրած մեղադրանքը կամ այն հանգամանքը կամ որ ասում են օրինակ զենք զինամթեր կրելու կասկածանքով են ձերբակալում, դա հիմնավոր է։ Ասեմ, որ հիմնավորության մասին խոսելը դա առնվազն պետք է հոգեկան հիվանդ լինես, որ տենց հիմնավորություն ներկայացնես, քանի որ փաստերը, որոնք որ տեղի ունեցել ամսի 30-ի գիշերը, 31-30-ի այդ օրվա ընթացքում գիշերը, անձանց կանգնեցրել են պատճառաբանելով, որ ցանկանում են զննություն անել, իհարկե խուզարկություն են արել, առաջի խախտումը տեղ են թույլ տվել, երբ տեսել են, որ մեքենայում որևից է զենք զինամթերք չկա, նույնիսկ անձանց խուզարկության արդյունքում էլ համոզվել են, պարտավոր են բաց թողել, բայց ասեմ, որ իրանք իրավունք չունեն ցանկացած մեքենայի կանգնեցնեն, եթե օպերատիվ տվյալներ ունեն, որ X մեքենայում, ասենք, անձանց մոտ զենք կա կամ մեքենայում զենք կա, պետք է նույնականացվի այդ մեքենան, համարանիշը, գույնը, եթե համարանիշը չգիտեն, գույնը, նաև մակնիշը մեքենայի կամ անձանց տվյալները արտաքին նկարագրվի։ Այս դեպքում չկա նման փաստ, նաև ունեմ արտառոց երևույթ, 3-4 ձերբակալվածներ եմ այցելել ՁՊՎ-ում, մեկի պնդմամբ, նույնիսկ որ արձանագրություն են կազմել ձերբակալման, ստորագրելուց հետո ստորագրության վերևը ավելացրել են, որ առերևույթ զենք կրելու կասկածանքով։ Այսինքն նույնիսկ արձանագրությունը իրանք իրավունք չունեն անձի ստորագրելուց հետո, ներքևում ասել են ստորագրի, տեղ են բաց թողել, նրանքամից իրանց ներկայությամբ էլ լրացրել են։ Սա էլ փաստաթղթի կերծիքը համարվում, կերծում համարվում, պաշտոնական… Իրականում ոչինչ չեմ փնտրում, իրականում սա միջոց է հոգեբանական ճնշում գործադրեն սրբազան պայքարի մասնակիցների վրա, այդ ձևով փորձելով նրանց ստիպել, որպեսզի չշարունակեն պայքարը հայրենիքի ազատագրման, հայրենիքի տարածքների մաս-մաս հանձման այդ գործընթացին։ Միանշանակ ապօրինություն է, քանի որ քրեադատավարական նորմերով ամրագրված է, որ անձին ձերբակալելու կամ ապօրինի ազատությունից զրկելու համար նաև հետևանքներ կարող է ունենալ այդ գործընթացը տվյալ մարմինների կողմից, եւ կատեգորիկ ձեւի իմպերատիվ ձեւով օրենքն արգելում է անձին ապօրինի ազատությունից զրկելու կամ ձերբակալելու կամ քրեական հետապնդման ենթարկելու։ Իսկ տվյալ դեպքում ունենք ապացույց, որ երբ փաստաբանական մեր թիմը մասնակցեց, այսինքն ոչ թե մասնակցեց, այլ հանդիպեցինք մեր պաշտպանյալների հետ, քնչական մարմնին տեղեկացրինք, որ ցանկանում ենք հանդիպենք, այսինքն քնչական մարմինը տեղեկացավ, որ այդ անձանց մասով իրականացվելու է մասնագիտական պաշտպանական գործողություններ, հասկանալով, որ իրանց գործողությունները ապօրինի են, նույնիսկ ես կասեի հանցակազմ պարունակող, ամիջապես գործողություններ իրականացվեց նրանց ազատ արձակելու։ Քանի անձ է ձերբակալվել վերջին օրերին, կալանք տրվել է թե ոչ, եւ քանի ժամով է ձերբակալությունը եղել, 3 այցելություն եք ունեցել, քանի անձի եք հանդիպել, նրանք երիտասարդներ են, տարիքով մեծանչափ հասներ կան արդյոք նրանց մեջ թե ոչ։ Այն 4 հոգուն, որոնց այցելել եմ, նրանց մեջ անչափահաս չկային, կային միջին տարիքի եւ նաեւ երիտասարդներ, ու ասեմ, որ բոլոր նրանք ձերբակալվել էին 31-ի 30-ի գիշերը, 31-ին արդեն 0 ժամ հատվածից հետո շուրջ 24 ժամ պահվել են անազատության մեջ, նորից են կրկնում ապօրինի։ Ունենք մի դրվակ, որտեղ պարեկային սերժանտը իր զեկուցագրի մեջ ներառում է փաստ, որ իբր կանգնեցրել են այն մեքենան, որում եղել են նաև իմ պաշտպանյալները, ու նշել է, որ իբր տեսել է, որ վարորդը իջնելուց այդ ձեռքով վերցրեց ատրճանակի նմանվող իր, դրեց իր ծոցագրպանը, ու այդ նկարագրելուց հետո էլ նաև ունեմ դարձանագրությունը ձերբակալման ոստիկանների կողմից,
եթե դու ու խոզարկության փաստը որ իրականացվել է, այսինքն խոզարկության համոզվել են որ չկա դա, բայց սուտ կեղծիկը խես ներառել է ցուցադրի։ Իրանց ապօրինի գործողությունները հիմնավորելու որ ընդհանրյալ կասկած հենց դրանով է բանալ հիմնավորվել իրան ձերբակալումը, բայց մի անգամ մտավոր կարամիտ եմ որ մի կողմից էլ արձանագրում են որ խոզարկությունը արվել չի հայտնաբերվել, բանձիկ ձերբակալ է բան։ Բանձ ավցյան մարդու իրավունքների պաշտպանին ինչ ունեք ասելու։ Մարդու իրավունքների պաշտպանին ունեմ երկու խոսք ասելու, որ այդ անունը, որ դրված է մարդու իրավունքների պաշտպան, տեր կանի այդ անվանմանը։ Պետությունից ստանում է աշխատավարձ։ Այդ աշխատավարձը ձևավորվում է մեր հարկերի հաշվին։ Ու ինքը պարտավոր է, օրենքով ամրագրված իր պարտավորությունը, օրենքի պաշտպանման հետ կապված միջոցներ, ձեռնարկի միջոցներ, որպեսզի կանխարգելի, նույնիսկ ընդհանրապես հաղորդում պատրաստի ոստիկանության գործողությունների, ապօրինի գործողությունների փաստով դատախազություն ներկայացնի։ Այցելություններն իր հերթին, բայց ընթացք պետք է տվի, զուտ ձևական։ Ես իմ ունեցած տվյալներով ոչ։ Ձեր պաշտպանյալները 4-ն են։ 4-ն են, այո։ Այս պահին ձերբակալված են, թե արդեն ազատ։ Երկուսին, երեք, մինչև ժամը 12-ը, 12-ին էր գիշերը ազատեցին։ Այն երկուսի պահով քնիշն ասաց, որ չի ցանկանում այսօր գործողություններ անի, որ հետագայում ինձ կտեղեկացնի, ու երբ ես հեռանում եմ ԶՊՎ-ից, մոտ 40 րոպե, մոտավորապես 1 ժամ, հետո զանգահարում են ինձ պատգամավորներից ազգային ժողովի Գառնիկ ազգան Դանելյանը, տեղեկացնում է, որ քնիչը նոր տեղեկացրել է, որ գնում է իմ պաշտպանյալներին ազատ արձակի։ Այսինքն իմ համար անհասկանալի էր, ինչու ինձ մեկուսացրեց ու այդ գործողություններն արեց ու նույնիսկ չզանգահարեց, որ տեղեկացնի, որ գիտես, որոշեցի, փոխեցի միտքս, գնում եմ այդ գործողության։ Այսինքն նաև այս հանգամանքն իմ համար մտահոգություն պատճառում, որ քնչական տվյալ այդ տարածքի քնչական Երևանի քնչական բաժնի քննիչը ամեն դեպքում խուսափեց պաշտպանի ներկայությամբ արձակնելու եւ նաեւ համապատասխան որոշում կայացնել։ Ձեր պաշտպանյալները քնիչների օպերատիվ տեղեկատվության հիմքով են ձերբակալվել, թե ոստիկանության գործողությունը։ Ուրեմն ոստիկանությունը որոշումա կայացել ձերբակալել, ձերբակալելը հանձնելա քնչական մարմին, քնիչներ իր հերթին նոր որոշումա կայացել ձերբակալել, ուղարկելա ԶՊՎ։ Քնչական հանձնելուց ձեր պաշտպանյալներն երբ հանձնել են քնչական, ի՞նչ են արձանագրել։ Որևիցե բան չեն արձանագրել, բան են արել, մեղմասած կոպի փաստ են արել ոստիկանության այդ կողմից կազմած արձանագրության բովանդակությունը ու ուղարկել են ԶՊՎ ձերբակալվածների պահպանման վայր։ Ու իմ համար արձանագրել ցենք զինամթերք։ Չէ, չեն արձանագրել։ Ես երեք որ գնում էին ազատելու քնիչին։ Քնիչների մեղադրանքն է, թե ոստիկան։ Նայ, քնիչների հետ հանդիպելուց, քնիչի հետ, այս կոնկրետ մեկի հետ Արաբկիրում հարցնում եմ, երբ է ազատելու մարդկանց 72 ժամը դեռ ճիշտ է չեր լրացել ու հարցեմ հիմնավորը կասկած ինչով է հիմնավորվել, մարդկանց խոզարկել են իրենք ոստիկանները, խոզարկելուց հետո արձանագրել են որ ոչինչ չկա ու ձերբակալում իրականացել են ապօրին ձերբակալ, ուղարկել են ձեզ, դուք էլ նույնն եք կրկնել, չէ՞ որ դուք կարայիք օրինակ ձերբակալման որոշում կայացնեք 5 րոպե տարբերությամբ, հաստատ գտեն ուսումնասիրեք, տեսնեք որ խոզարկությունով էլ չի հայտնաբերվել, ապօրինի խոզարկությունով, ասում է դատարան ենք դիմել որ որոշում ստանանք, այդ որոշումն է քանի օր կտևի, մի օր է, մի օր ու կես, չգիտեմ քանի ժամ, որից հետո նոր պիտի գործողություն է, բայց ի զարմանս ինձ, երբ որ ես ասի անհետևանք չի մնալու, քնիչը հավանաբար գիտակից մասնագետ, չնայած երիտասարդ է, բայց համոզված եմ որ մասնագիտական ունակությունները բավարարում են, հասկացավ հետևանքների մասին, ընդհանրապես երևի որ չսխալվեմ, մոտ մի 3 ժամ չէր անցել, զանգահարեց ինձ, բա ես գնում եմ ԶՊՎ, մոտեցեք որ հարցաքննեմ ու պետքա բաց թողենք իրանց։